Սոլակյան, խնդրում ենք ներկայացրեք, թե Ռայնիսի փողոցում տեղի ունեցած պայթյունի հետ կապված ինչ վարկածներ կան, ի վերջո ինչ-որ հաստատված փաստ կա, թե ոչ։ Հաստատված փաստ չկա, ես չեմ կարող պատասխանել ձեր հարցին, որովհետև քննություն է գնում, քննչական կոմիտեն զբաղվում է հարցով, դիմեք իրենց։ Այնուամենայնիվ գազի արտահոսքի փաստը… Պարոն Սոլակյան, այսօր այստեղ քննարկվում է 2021 թվականի բյուջետային ծրագիրը, ճիշտ է, ձեր ոլորտը դրամփակ ռեժիմով է քննարկվում, այնուամենայնիվ, հա, եթե համեմատեք այս տարվա, եկող տարվա եւ 2020 թվականի բյուջեները, որը նախատեսում է այնի համար, ավելացում կա բյուջեի, թե ոչ։ Ավելացում կա մեր մոտ 300 միլիոնից ավելի չափով ավելացում կա, դա այն ծախսերն են, որոնք որ մեզ շատ անհրաժեշտ են։ Այսինքն ինչ եք պատրաստվում անել, ինչի կարիք ունի այնը։ Դա ուրեմն էներգետիկ ծառայությունների մասով ավելացել եւ ավելացելը կույտի ձեռքբերման, այսինքն հրգարարական կույտի ձեռքբերման, то есть թրփուր եւ այլ եւ այլ։ Պարոն Սոլակյան, նախկինում շատ էր, դուք էլ եք նշել այն մասին, որ կադրային խնդիր կա այնում, հետո տեխնիկայի խնդիր կա։ Կադրային խնդիր չկա։ Ուրախություն մեզ, այս տարի մեր ակադեմիան ընդունողների թիվը կտրուկ շատացել է, այսպեսի աննախադեպ աճ չի եղել ընդունողների և դիմողների, որովհետև հետաքրությունը դեպի այնը մեծ է, և 350 ուսանող մենք ունենանք այս տարի, առաջ կուրսեցիներ։ Իսկ տեխնիկայի խնդիր… Տեխնիկայի խնդիր կա, լուրջ խնդիրներ ունենք, այդ խնդիրները զբաղվում։ Այս բյուջեով դրանց… Բյուջեով դրանք չկա, չէ նախատեսված, չէ։ Եվ Պարոն Սոլակյան, օրերս հայտնի դարձավ, որ այնի մամուլի խոսնակն է, այսպես ասած, աշխատանքից ազատվել, դա ձեր որոշումն է եղել, ինչ պատճառով։ Որոշումն է եղել, պայմանագիրը, պայմանագիրը չի երկարացվել ուղղակի, ուրիշ պատճառ չկա այստեղ։ Պարոն Սոլակյան, արտակարգ դրության պայմաններում այնը ինչպես է աշխատել, ինչով է տարբերվել սովորական պայմաններում աշխատանքից, եւ արդյոք այնի հոգեբանները շատ ավելի այսպես շատ ահազանգ են ստացել։ Այլ նաև ինը մեկ ծառայությունը, որը նաև օգնել է շտաբօգնությանը, զանգերին պատասխանելով, բացի դրանից պարետատան զանգերի կենտրոնը գտնում է այնի մասնաշենքերից մեկում, և այնի աշխատակիցներն են իրականացնում այդ զանգերի կենտրոնի աշխատանքները, մոտ 150 մարդ են գրված այդ աշխատանքների մեջ, ազդարարն է իրականացնում այնի իր մեքենաներով, և բացի դրանից, ուրեմն, առանցին տեղամասերի, ուրեմն, մաքրման, թիմ մաքրման աշխատանքներ են կատարում, ախտահանման, այսպես ասենք, մինչև հիմա մոտավորապես 138,000 ախտահանման օբյեկտ է մեր կողմից, ու կատարվել ախտահանում։ Սա այսօր երեկվա տվյալներով մենակ 1,150 տեղ է ախտահանում կատարվել։ Ինչու չեն տեսնում մարդիկ դա, որովհետև առավոտ շուտ են անում, ասենք կանգառները բոլոր Երևանի 300 քանի կանգառ կա, ու մյուս կենտրոնակաղակների կանգառները, դա մարդիկ չեն լինում այդ ժամանակ, առավոտյան շուտ արվում, դա չեն տեսնում։ Իսկ մնացածը արդեն բանկեր, մեծ խանութների, սուպերմարկետների դիմացի մասեր, դիմում են, այդ դեպքում գնում ենք արդեն կոնկրետ դե օբյեկտներ կան, որ դիմում ենք, գնում ենք նորից ախտահանում ենք։ Պարոն Սոլակյան, այնի աշխատակիցների շրջանում կորոնավիրուսի վարակման դեպքերը, այսպես ասած, նվազում կա, թե… Նվազում է գնում, այո, մենք ունեցել ենք ընդհանուր առմամբ մինչև այսօր 91 դեպք վարակման, դեպքերի, այսպես ասեմ, ոչ թե զգալի, այլ մեծ մասը, այսպես դրսից բերած դեպքեր են, ընդանիքի անտամից վարակվել է, եւ այլ, ներսում մենք տարածում չենք ունեցել։ Ու 380 ինքնամեկուսացված ենք ունեցել, և 2 մահվան դեպք ենք ունեցել մեր աշխատակիցների, սա է։ Այս պահին ավելի… 4 հիվանդ ունենք։ Իսկ ավելի տարեց մարդիկ հեռավար են աշխատել։ Հեռավար են աշխատել, դեպքից դեպք գալիս են, նաև դեպի աշխատանքային խնդիրներ կան, նա կարս են մեկ-մեկ գնում են, բայց մեծ մասամբ մենք ստեղծել ենք այս իրավիճակ, որ ներսում հանգած տարածում չգտնի, որտեղ ներսում տարածվել դեպքում մենք շատ ուժող ենք այն տեսակետից, որ նաև մենք կարող ենք դառնալ վարակի աղբյուր, որտեղ մեր աշխատակիցները շփվում են բնակչության հետ, կենցաղային կանչերով, բաներով, չկա այլ, որ մեր աշխատողը հենց ինքը հիվանդ լինի։ Այս տեսակետից հետո բացի դրանից այս մյուս գործառույթները, որ կա, եւ որ ոստիկանության հետ համատեղ շրջացել են կատարել, նորից մեր ամեն մի տեղամասին, մի հոգի մերոնցից էր, նորից էլի մարդկանց է շփող մասա է, որը չկարելի։ Հետո
նաև այն գործառույթներ են կատարել կորոնավիրուսի հետ կապված։ Հենց սկզբի շրջանում ավիացիայով տեղափոխված մեր բնակիչներին, երբ որ տեղավորում էին ուրեմն հանգստյան տներում, հյուրանոցներում, այն ժամանակ մենք էինք մեր մեքենաներով տեղափոխում այդ մարդկանց, մեր ավտոբուսներով, մեր վերնատար մեքենաներով իրենն էինք տեղափոխում, ես ամեն ինչ արել ենք, հիմա դրանք ասեմ չեմ կարող թվարդել ամեն ինչը, ինչ որ արվել է դրա հետ կապված, այսօր էլ արվում է։ Պարոն Սոլակյան, նոր ստեղծվող ներքին գործերի նախարարի պաշտոնում կարծես թե ձեր անունն է շրջանառում, կան նմանքներ։ Չկա այդպիսի բան, գոյություն չկա։